Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի ծառայողները, շարունակելով հանցագործությունների դեմ պայքարի ուղղությամբ իրենց գործունեությունը, համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել են պետական դավաճանության հերթական դեպքը։ Պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի պաշտպանության նախարարության Ն զորամասի պայմանագրային զին ծառայող շարքային նռնականետորտ ՎՀ-ն ծառայության բերումով առնչվելով պետական ու ծառայողական գաղտնիք կազմող տեղեկությունների հետ 2021 թվականի նոյեմբերին Օդնոկլասնիկի սոցիալական ցանցի միջոցով ցանոթացել է օտարերկրյա հատուկ ծառայության աշխատակից հանդիսացող պայմանական անունով հանդես եկող անձի հետ և հավաքագրվելով վերջինիս կողմից վարչատրության դիմաց իր բջջային հեռախոսի WhatsApp հավելվածի միջոցով 2021 թվականի նոյեմբերից մինչև 2022 թվականի մայիսն ընկած ժամանակահատվածում հավաքել եւ հատուկ ծառայության ներկայացուցիչին է հանձնել իր զորամասի տեղակայման վայրի, մարտական դիրքերի, դրանցում ծառայության անցկացման կարգի, զորամասի հաշվեկշռում գտնվող ավտոտեխնիկայի վերաբերյալ պետական եւ ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ, որոնց դիմաց օտարերկրյա հատուկ ծառայություններից 3 բանկային փոխանցումներով ստացել է 370 ԱՄՆ դոլար գումար, այդ կերպ կատարելով պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հիշյալ պայմանագրային զին ծառայողին ներկայացվել է մեղադրանք, դատարանի որոշմամբ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։